Շնորհակալություն, հարգելի ներկաներ, այո, մեր հանրային պետական օրգանիզմը հիվանդ է և բուժման կարիք ունի, և քանի որ բժիշկը, որ ինստիտուցիոնալ առումով պետականորեն նախատեսված է ընդհանրապես այդ օրգանիզմը առողջ պահելու և հարկավոր դեպքում նրան բուժելու համար, ինքն է ամենավերջին արատներով ու ախտերով լցված, այդ պատճառով սուվերենը պետք է իր ձեռքը վերցնի իրավիճակի կարգաբերումը և ինքը ստանձնի այդ բժշկի դերը։ Սա էլ հենց անցումային արդարադատությունն է։ Եվ ինչպիսի, ինչ խորության, ինչ ծավալի անցումային արդարադատություն պետք է իրականացվի, անկախ սրանից, նախ և առաջ այստեղ բազմիցս շեշտվեց, պետք է անցյալի և ինչու չէ նաև ներկայի իրավաքաղական գնահատական ընտրվի, նոր միայն դրա հիման վրա հնարավոր լինի որոշել, դա ախտորոշումն է հիվանդության, նոր ախտորոշման հիման վրա հնարավոր կլինի որոշել բուժման մեթոդաբանությունը, ինչ գործիքարան պիտի կիրառվի, ինչ միջոցներ պիտի կիրառվեն և այլն և այլն։ Մեր կարծիքով իրավաքաղական գնահատականի վերաբերյալ մեր կարծիքը հետևյալն է, անցյալի իրավաքաղական գնահատական և ներկայի, որպես այս անցման վիճակ դեպի ապագա։ Դավադիրները ղեկավարվելով անձնական և կլանային շահերով համախմբվել են, ստացել են դրա համար օտարի օգնությունը նաև և ուղիղ դիտավորությամբ, օտարի աջակցությամբ զավթել են պետությունը, ձևավորվելով որպես հանցավոր համագործակցություն, ստանձնել են ամբողջ հանրային պետական օրգանիզմի կառավարումը, իրենց ձեռք են վերցրել և սկսել են պետությունը ծառայեցնել որպես իրենց հանցագործությունների գործիք, հետապնդելով, ասեցի արդեն, իրենց անձնական և կլանային շահերը, և դրա դիմաց նաև ստացել են օտարի աջակցություն և փաստորեն ազգային շահերի հաշվին սպասարկել են օտարի շահերը։ Սա մի վիճակ է, երբ պետք է կիրառվեն ամենաարմատական, ամենահամակարգային և ամենախորքային փոփոխությունները, ընդգրկելով ոչ միայն պետության ներսը, այլև իր արտաքին հարաբերությունների համակարգը, որովհետև մենք կիսագաղութացված վիճակում ենք, ուրեմն պետք է նաև բացի ներքին ազատագրումից, արտաքին ազատագրում տեղի ունենա, մենք պետք է նաև ապագաղութացվենք։ Եվ միայն այսպիսի ծավալի և խորության փոփոխությունները կարող են հանգեցնել ցանկալի արդյունքի։ Հակառակ պարագայում մենք ուղղակի տեղում կդոփենք։ Իսկ թե ինչպիսի գործիքարան պետք է կիրառվի, ինչպիսի անցումային արդարադատություն պետք է կիրառվի, ակնհայտ է մեր պարագայում ամբողջ գործիքարանը, բոլոր բաղադրիչները, այդ թվում քրեական արդարադատությունը և լուստրացիան, քաղաքական, տնտեսական և գործակալական։ Շնորհակալություն։